Ո՞վ ես դու ընդհանրապես, Նիկոլ։ Ո՞վ ես դու, որ ուզում ես վախի մեջ պահել մեր ժողովրդին։ Մենք արդեն համարյա ամեն օր ենք ահազանգեր ստանում, թե ինչ քայլեր են անում քո բաշի բոզուկները, որ վախի մեջ պահեն մեր ժողովրդին, որ մեր քաղաքացիներին վախեցնելով հեռու պահեն ընտրություններից։ Ինչ որ ջրի տեսուչ կոչվող մարդիկ գնում են տներ, ցուցակներով, ցուցադրաբար, ճշտումներ են անում, ում օգտին են քվեարկելու ու հանկարծ եթե պարզվում է իշխանության օգտին չեն քվեարկելու, հատուկ նշում են անում ու անում են նենց, որ վախի զգացում առաջանա մարդկանց մոտ։ Հետո էլ իշխանության քարոզ են անում, նոր հեռանում են, զանգում եք աշխատանքի վայրեր, ուսման վայրեր, սպառնում մարդկանց։ Ուսուցիչներին գազելներով դասերը կրճատում, չեղարկում, տանում ես քո հավաքներին գազելներով։ Հələ մի հատ էլ ասում էիր նախկինում են գազելները։ Էս պարզվում է, հիմա դու ես անում գազելներով։ Ինչ նախկին, то քեզանից էլ լավ նախկին, 40 անգամ ավելի շատ նախկին ես։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ հատուկ ասել, որ հանկարծ չվախենաք։ Էս իշխանությունը ձեզանից սարսափում է, ամեն մի քաղաքացուց գիշերային մղձավանջի պես վախենում է, սարսափում է։ Այս ընտրությունները մենք պիտի անենք մեր երկրի ապագայի, մեր ազգային շահերի ընտրություններն են։ Մենք կպաշտպանենք ձեզ։ Ես ձեր մեջքին կանգնած եմ, քվեարկելով 6 համարի օգտին, դուք օգնում եք, որպեսզի մենք միասին ազատվենք այս վախկոտ իշխանություններից ու այս վախի մթնոլորտից եւ հանուն մեր երկրի ապագայի արդեն բոլորս ապրենք ու արարենք։